Բարիերե գոհարկելի հայրենագիտներ, գողջուն եմ բոլորդ հորիզոն հայկական հեռուստագայանի բաստարեն եւ հորիզոն ուղիղ եթերներ այս հերթական ծրագրի միջոցով։ Ես Մանուկ Սերայդարյանն եմ, կսկսենք այս երեկոյան մեր երթեցեզի հետ եւ անգամ միևս կներկայացնենք միջոցառում, որը մեզի համար արդեն ունի հադուկ նշանակություն, որովհետեւ այդ հադուկ նշանակությունը, այդ հադուկ իմաստը եկած է դարիներու ընթացքին, եկած է անխոնջ աշխատանքով, եկած է անսագարգ նվիրումով եւ արդեն դարձած է ավանդույթ, ավանդույթ, որ մեր բոլորին գուտա ազգային թիմակից կամ գամրաբնթե մեր այդ ազգային թիմակիցը դարբեր, եթե կարելի է ասել, միջոցներով, բայց վերջի վերջո իր նպատակին համար թիբուկ։ Վերադարձանք եւ իրականության մեջ գսկսինք այսօրվան մեր երթահարկելի բարեկամներ, եւ թե ես ներածականի մեջ փորձեցի ակնարկ մնել, թե ինչի մասին կխոսենք։ Բայց իհարկե չսի, թե ինչի մասին կխոսենք, եւ վստահաբար հիմա դուք պիտի գրահեք ինչի մասին կխոսենք, որովհետեւ ես այսօր գզրուցեմ անցիմի հետ, երիտասարդ ընկերոջմի հետ, որուն հետ մենք ունենք փոխադարձ եւ սեր եւ հարկանք, բայց միշտ իրարու հետ վեճի մեջ ենք։ Վեճ, որ գվերչանա միայն վերստինը սկսելու համար։ Ինքը կփորձե քո հացնել ինձի, ես կգարձեմ, որ քո հացա, հետո կբարձի, որ չէ, դերևս ավելի լավն ալգար, եւ այսպիսով մեր վեճը միշտ կշարունակվի, բայց բացարձակապես առանց խանգարելու մեր իրարու հանդեպ ունեցած սերը եւ հարգանքը։ Թույլ տվեք ողջունել եւ հարցնել սիրելի եղբայր Սակո Ղարաբեդյանին, ուր է այս տարվան Նավասարդյան խաղերու իմ շաբիկս։ Շատ բարձ է, որ պիտի հարցներ, Մանուկ, կասկած չի գար։ Չես պերած, պիտի հարցնեմ։ Նորամամին եք նվիս, բայց այսօրվա շաբիկը մեր կրասենակը մնաց։ Եվ սիրով պիտի հանցնենք քեզի եւ օր մարզախաղերու ներկա եք նվիս։ Օ, հասկացա, ուրեմն անոր յեդին նպատակ մգա, զիս թաշտ բերելու միջոց է, անիկա, բայց ես այդ միջոցին գարիքը չունիմ, բնականաբար հազարավոր, տասնյակ հազարավոր մեր հայրենագիտներուն նման անպայմանորեն այդտեղ պիտի ըլլան ես։ Թաշտը պիտի գա, պիտի քեզի դանկ այդ շաբիկին ներկայացնենք։ Ինձ ցավ գներգացնենք, ադիգա ադի ցերկիտ մայրիկ։ Վնասչունի այն կարանեմ, որ ես շաբիկը պիտի ստանամ եւ ուրախությամբ ամեն դարի այդ շաբիկը կստանամ եւ գսեի ուրախությամբ եւ բադիով կոնե մեկ անգամ գհակնիմ եւ գվայելեմ, ադիգա սպասելով մինչեւ հաջորդ տարվան, մինչեւ նոր շաբիկին, եւ եղբայր Սակո Ղարաբեդյանը անգերձս եմ ցեզի, որ ովեւե ժամանակ զիս ամոթով չեցկած անպայմանորեն այդ շաբիկը ստացած եմ, եւ սա մեր հարցերուն ամենա անգարևորն էր իրականության մեջ եղբայր Սակո, որովհետև գարևորը այն է, որ այսօր արդեն մոտավորապես 100 տարի է հոմենութմենը մեր ազգի երիտասարդ սերունդին, և երիտասարդ սերով ես նկատի չունիմ դարիք, այլ երիտասարդ մտքով, հոգիով, նվիրումով երիտասարդներուն, գ չամպե ազգային գիտակցություն, իսկ հատկապես այս ափերուն 41-րդ դարին ըլլալով այս տարի Նավասարդյան խաղերը գիրականանան։ Եվ այդ Նավասարդյան խաղերը, որքան որ անունը խաղեր կգոչվի, բայց իր մեջ ունի շատ մեծ եւ շատ խորունգ եւ ավանդույթ եւ խորուրդ եւ պատկամ։ Ինչ է Նավասարդյան խաղերու խորուրդը, պատկամը։ Խորուրդ եւ պատկամը դարիներու ընթացքին Նավասարդյանը մեր հին տարերենը սկսած քյուղերը, քյուղացիները կամ դարբեր քյուղերը միացած են, իրար հետ բարձ մրցումներ եղած է։ Գիտեք, հին օրվա ավանդական բատմագան աս հավանաբար իրար հետ մրցությունները որ եղած են, եւ հետս հետ ներոջուն զարգացած է այդ մրցումները։ 41 տարի առաջ Լոս Անջելեսի մեջ մեր հիմնադիր եղբայրներն անունները հավանաբար բոլորին անունները չի գնամ հիշել, բայց հումը եղբայրներ եւ քույրեր հերալեսություն ունեցած են, որպեսզի այդ ավանդությունը նորեն բերեն, որը միամիջոցն է, որ սփյուռքի մեջ հայաբահբանում հայ երիտասարդությունը իրար կողքովի հավաքել են, այո, հոմենտմենը իր տերը ունի, բայց եւ որ մրցումներ գլան, դարբեր շրջանները միասին գուկան եւ միանան, եւ անշուշտ է այդ ավանդությունը բահելով, շարնագելով հասած են 41 տարի։ Եվ այստեղ գենտացեմ եղբայր Սակո դեղին է նաև հիշեցնել մեր հարգելի հարազատներուն,
որ արդեն ոչ թե միայն Ամերիկայի մեջ, բայց Նավասարդյան խաղերը ունի իր ավանդույթը միջին արևելքեն ի վեր, եւ ամբողջ ժամանակ մինչեւ Ամերիկային, Արժանտինեն մեր եղբայրները գմեկնեին մինչեւ Սուրիա եւ գմասնակցեին, իհարկե Լիբանանեն, Եգիպտոսեն, Եվրոպական քաղաքներեն, եւ այդ բոլորը իր հետ բերած են արդեն բատմություն, ոչ թե մեր բատմություն, այլ Նավասարդյան բատմություն, վերագենտանացուցած են այդ մեկը եւ իհարկե վերստին սնուցած են մեզ այն ինչով, որ մերն էր 2000 տարի առաջ։ Արի շատ ճիշտ ես, Մանուկ։ Բատմությունը, որ գա Նավասարդյանի, ասեն, հիմա մենք մեկ ժամվա մեջ մի չի գնանք բատմել, բայց ավանդությունը, բատմությունը, մեր հսկայական աշխարհանքը, որ դարիներով գործադրվի, դարիներով գրամցվի մեր երասարության, մեր ժողովրդին, իսկապես հպարտանալի բան մնա։ Եվ ասեմ, մանավանդ Ամերիկայի աս օդար ափերու մեջը, իսկապես դժվար բարակարանու մեջ, մենք կրծած ենք իբր հոմենտմեն, իբր հայություն, իբր գազմագերբություն, որ այսօր երկու տարի են բերելանք 100 տարեկան։ Այո։ Բայց մենք 100 տարեկանի բան չունինք, մենք դագավին նոր երկու տարեկան մանուկներ ենք, որոնք դագավին սկսած ենք նոր ճամպա ելել, գերդել մեր նոր սերունդի ճամպաները։ Ինչպես որ մեզի 41 տարի առաջ, 100 տարի առաջ մեր հիմնատիները օրինակներ դարձած են, մենք նույն օրինակները կուզենք դառնալ մեր գալող եգող սերունդին։ Եվ ամենակարևոր դերևս հանգամանքներն մեկ եղբայրսակո, այո, այդ մեկն է, միշտ օրինակ ծառայել հաջորդ սերունդին։ Այդ մեկը բարդականությունն է միութենական ղեկավարին, այդ մեկը բարդականությունն է հոր, այդ մեկը բարդականությունն է ուսուցիչին, այդ մեկը բարդականությունն է թեկուզ նաև եկեղեցականին, եւ այդ օրինակն է, որ պիտի շարունակե բահբանել մեր ազգային ավանդույթը թիմակից եւ նվիրումը։ Հիմա ես պիտի թիմեմ մեր հայրենագիտներուն, հարց տալով, որ նկատած եք, որ վերջին քանի տարիներ ընթացքին, երբ մենք կխոսենք այս թեմային շուրջ, ընդհանրապես այս եղանակին, Նավասարդյան խաղերու այս դոնական, ուրեմն վերջին օրերուն եւ վերջնտեր օրերուն մասին, միշտ եղբայր Սակո Ղարաբեդյանն է այստեղ։ Իհարկե եղբայր Սակո Ղարաբեդյանը միակը եւ առանցինը չէ, իր նման կան դասնյակներ, բայց ինչու համար այս բոլորը, ինչու համար գնենք այս բոլորը, եւ իհարկե ես կենթացնեմ, որ ձեր անձնական շրջապատի մեջ դուք կհանդիպիք մարդկանց, դերևս տեղուս ոչ հայեր, որոնք զարմանքով գտիդեն կամ գլսեն, թե այս խենթերը ինչ կնեն։ Ճիշտ բարը կորզացիր, խենթերը եւ իսկապես խենթ ենք, հպարտ ենք, հայ խենթ ենք, հոմենական խենթեր ենք։ Ադեսել գուզե որ քանի այդ կանեմ, որ մենք իպր հայ, իպր անդամ գահավադանք հոմետմենի կաղապարպանության պարձացիր պարձացուր, ուրեմն ոյ մեկ արկելք, ոյ մեկ դժվարություն միտի հաղթահարենք։ Եվ այո, թյուրին չէ, ամերգասի մեր կորզի մեջը, ամենօրյա գյանքի մեջը, մեզի գիսեն, դու խենտեք, հստակոր են գիսեն, իվ նիրիշ հայկական շրջանում մեջ, մեզի գարսեն, որ քանի կվճարեն ձեզի։ Սիրելիները, ասես եմ, մենք վճարովի չենք, բոլոր անոր գրեցնենք թաշտերուն ներս, թաշտերեն դուրս, բոլորը վոլոնտիր ենք, բացի իրավարներեն, դպրոցի վարձկը, մնացածները բոլոր վոլոնտիր են։ Նույնիսկ մեր սիրելի երկիչները, սիրահորժարի գուկան երկենք խանդավարեն մեր ժողովուրդը, որովհետև ամեն մարդ գավադա հոմենտմենի կաղապարպանության, հայ մարմնագիտական ընդհանուր միություն։ Ուրեմն մենք կգերդենք, մենք կսորվեցնենք մեր երեխաները, ոչ թե միան հայ մնալ, այլև լավ քաղաքացիներ դառնան եւ շարունակեն աշխորձը։ Իսկապես գխնդամ ես, որ գսեն, քանի վճարվի կոր, ձեր կորձը, բրավո, ասիգա է ձեր կորձը, մենք ասենք շատ մտած է, ես եւ իմ եղբայրները եւ քույրերս, որ վարչական ենք, մեզի հարցուցած են, քանի վճարվիք։ Մենք իրար գնանք, որ ասոնք ինչ կարծենք, որ վճարվին, մեր կովը ադիգար կողություն չունի, մենք վոլանտիր, սիրահորժար գուկան մեր ժամերը կդրամատրենք, եվ նույնիսկ գկնատադվինք, ոյ մեկ հարց չունիք մենք, քանի որ մենք կուզենք ծառայել մեր ազգին, ասես ողությունը։
Հաճորդ հարցումը գրնա լալ, որ ուրեմն ձեր այս ժամերը, որ գդրամատրեք, tax deductible են, թե ոչ։ Բարեպաշտաբար մեկ է չէ հարցուսած, որով հոն չենք ասած, բայց եվ անպես, նաև, եթե իսկավես, կարևոր չէ, ձևոմը պետք է ասկից զարայես, եթե գհավադաս այդ քաղաքարին, Միութենագյան կյանքի մեջ, Թբրոցի մեջ, Եկեղեցի մեջ, պիտի ծառայես։ Եթե մենք կուզենք օրինակ դառնալ ուրիշ ազգերու, կամ ես կոնեմ ցանցացած եմ, հոգնած եմ լսելու հրյաները նայեցեք ինչպես կնեն, մյուսները նայեցեք ինչպես կնեն, մենք հայ ենք, եթե ամեն մեկ հայ կա և ծառայե իր Միութիան, մենք ուրդեղները կհասնենք այսօր։ Եթե, եւ այդ լագոնական պատասխանով, այս ռոպեին մենք կվերջացնենք մեր այս հատվածը, իսկ կվերածառնանք քանի մի երկվարյան հետո, կշարունակենք զրույցը։ Թանկագին հարազատներ, եղբայր դոկտոր Սակո Գարաբեդյանն է մեզ հետ և մենք կխոսենք Նավասարդյան խաղերում մասին։ Այս տարվան Նավասարդյան խաղերը ես կենթադրեմ, որ ունին իրենց նոր յուրահատկությունները, որովհետև առաջին 40 տարիներու փորձառությունն է, որ գուդակված գվերանորոգվի 41-րդ տարվան ընթացքին։ Եվ եղբայր Սակոն երկու թորնիկներ ունի։ Այո։ Եվ գենթացրեմ, որ ինքը առաջին անգամ նման օրինակ բարականիրու մեջ գտնված է Միութենական ծառայությանը սկսած է, երբ որ ինքը իր թորնիկներուն դարիկով էր։ Այդ շատ ճիշտ է, 5 տարեկան են։ Մեծ թորնիկը քանի տարեկան է։ 3 տարեկան։ 3 տարեկան, 2 տարի եւս ընդամենը, շատ չեմ սխալացել։ Արդեն ինքը գմաս կգազմի, արդեն դողանցած է։ Այո, մեծ բաբային ուսը, այո։ Արջի գա, ընդանեկան ավանդություն է մեր Նավասարդյանը, որ նույնիսկ իմ հարազատներս, որ թուրսերեն գուկան, գիտեմ, որ բիդիչի գնանդեսնել ինձի, Նավասարդյանին գուկան, հոն գտեսնվինք, ինչպես որ շատ մը ներկաներուն դարձած է հանդիպման գետրոն Նավասարդյանին։ Գիտեք ինչ, ոմանք Starbucks կհանդիպին, ոմանք չեմ գիտեր որ սուրճի կամ ճաշատեսակի մը վայրերը կհանդիպին, ինչու՞ չէ, կոնե աս վերջին 4-րդ ընթացքին անոր եղբայր Սակո Գարաբեդյանի եւ այլ եղբայրներ եւ քույրեր դեսնել գուզե գրնա հանդիպել Birmingham High School։ Հիմա ուրիշ հարց հանգարձակեցա մտքիս մեջ, Birmingham-ի մարտիգը ինչպես կընտունին այս բոլորը, ինչպես կմբռնեն այս բոլորը։ Birmingham High School-ի ասենք դնորենությունը մեզ հետ շատ մորենք աշխարին, շատ ուրախ ենք և մանավանդ վերջին երկու տարի երկար պայմանագիր մը ստորակրած ենք հետերնին և ադիկա պիտի շարնակվի, ուրիշ տարբեր պրոժեկտներ ունենք հետերնին, partnership աստևով, և ասեմ, որ իրենք մեզի գսեն, դուք հայերդ, մի գայց յուտենք, բարձապես Թբրոցը գստանցնենք իրենց մե, և գվրատարցնենք իրենց, հար անգամ ավելի մաքուր, և մենք գադագով գսենք, որ ձեր դարեկան մաքրությունը մենք կնենք, հար չունենք։ Բայց ասեմ, որ այդ 4 օրվա, արդեն մենք սկսած ենք խաղերը, արի դերեկություն, այսօր և վաղը խաղեր կան Birmingham High School-ի մեջ, բայց մեր official օրինական ձևով 5-7-ի կսկսենք։ Բայց իրենք գսեն, Թբրոցը 1-7-ը համար փոքրիկ Հայաստան դարձած է։ Այսին, ոյ մեկ ձևով, ինձ ձևով դառնաս, մենք հոնենք թուրը, տաշտը, պարկինգը, և այլն, ասին… Հառավոդյան, Երևոյան, Ուշքիշեր… Ուշքիշեր անշուշտ ամեն մար դունգ էր, բայց ձեզ եվ ասեմ, որ աստախումը բավական հոնգը մնա, Շատ լավ, և քանի որ արդեն սկսանք պաշտոնական ծրագրի մասին խոսիլ, գենթացրեմ, ինչպես ամեն տարի նույնպես այս տարի վերջին, ուրեմն 4 օրերը այդ դոնական ծրագիրն է։ Եվ ես պիտի խնդրեմ, որ այդ մասին դերեկանանք։ Լավ, հոստեր… 5-7-ի են գիրագի։ 5-7-ի են գիրագի, հոստեր դեղին է հիշել, որ մարուկ,
Այս տարվա Նավասարդյան մարզախաղերը նվիրված են բոլորովին մեր արցախյան բայկարին։ Գիտեք, հոմակմենը զրուավի կգտնի մեր արցախի բանակին, Հայաստանի, Արցախ, բայկար, հոմակմենը մաս կգազմի այդ բոլոր կարոշչական բայկարներուն, աշխատանքներուն։ Ուրեմն շրջանային վարչությունը, ինչպես նաև մեր քուր ուրիշ շրջանները, ասենք Լիբանանի մեջ, ուրիշ շրջանների մեջ, բոլոր մեր մարզախաղերը այս տարվա նվիրված է արցախյան բայկարին։ Սա ուրեմն քաղաքապարն է։ Քաղաքապարն։ Եվ քանի որ քաղաքապարի մասին խոսեցանք, մենք վիդեոմ ունենք, ես պիտի խնդրեմ ծույլդվություն, դիտենք ավելի ուշ ծրագրի մասին կխոսենք, կարելի է։ Գարություն։ Դիտենք վիդեոն, հարկելի բարեկամներ։ Ենթադրեմ, որ այս հոլովակը, որ դիտեցինք, իր մեջ կամփոփ է շատ մի իմաստներ, շատ մանրամասություններ, մեկ դեղելով բոլոր այն, ինչ որ հոմենտմենը գնա։ Եվ ես այստեղ եղբայր Սակո պիտի նաև խնդրեի, որ անդրադառնանք, թե այս բոլորին գազմագերբիչը հոմենտմենն է, այո, բայց ներգրավված է նաև ոչ հոմենտմենական շրջանակ։ Ճիշտ է։ Արի 100% ճիշտ է, այո։ Հոմենտմենը դարու ընթացքին միան Նավասարդյան մարզախաղերը չի կազմակերպել։ Հոմենտմենը դարին 12 ամիս մարզախաղերը կազմակերպել, որու մեջ ունի Սեն Դիեգոյի մարզախաղեր, Սան Ֆրանսիսկո, Օրենջ Քաունթի, Ֆրեզնո։ Այսօր գողքին ունի ԿՀՄ, որ բոլոր Կալիֆոռնիայի հայկական դպրոցները կմասնակցին, լա ասկային վարժարաններ, լա ոչ ասկային վարժարաններ,
Մարի Մանուկյան, Մերլինյան եւ այլն բոլորը մասկ կգազմեն։ Միութենական, համայնքային բոլոր դպրոցները մասկ կգազմեն։ Կալիֆոռնիա բոլոր հայկական դպրոցները մասկ կգազմեն։ Եվ ինչպես տիվերը գրեցնեք, կամ դեսակ իսկապես զարդանալի բանն է, որովհետեւ նորեն գսեմ, օդար ապերու մեջ մենք գրծած ենք բահել մեր ավանդությունը, ինչպես որ լիբանանի մեջ ունեինք լևամ, այո, հոսե գազի կահամ, այո, եւ նույն կապարն է, նույն աշխարհանքն է, անշուշտ աստեղի պայմաններով, եւ արդեն հոմենտմենը բաց է բոլորին, ամոր գուզե անդամը լալ, բարի եկած է, application գլեսնե եւ գնալ անդամ դառնալ եւ սկսել իր աշխարհներուն։ Իսկ անոնք որոնք այդ անդամակցությունը, այդ պաշտոնական անդամակցությունը կոնե ժամանակավորապես գործեն հետացկել, ոչինչ կգրնան նաև մաս կազմել բոլոր միջոցառումներում, բոլոր մարզական խաղերում եւ մաս դառնալ նաև այդ հսկայական զանգվածին, որը մեր շրջանի հայկական ուրեմն մտածելակերպն է եւ մտնոլորտը եւ երիտասարդությունը։ Կովասներին հետ կվերադառնանք, հարցումներ ունիմ Դալիկ եղբայր Սակոյին։ Նախքան ընդմիջում ես արդեն հարցով դիմած եի եղբայր Սակո Ղարաբեդյանին, որ մեզ հետ է այստեղ։ Եղբայր Սակո Ղարաբեդյանը հոմենտմենի շրջանային վարչության փոխադենաբետն է եւ Նավասարդյան խաղերու բոլորին նման ամեն ինչը։ Հիմա արդեն հարցով գսեի դիմած եի, որ ինչ է վերջին 4 օրերու ծրագիրը, բայց մենք այդտեղ նաեւ հարմար տեսանք դիտել հոլովակը եւ ապա կաղապարի մասին հարցը։ Եղբայր Սակո, վերադառնանք, խնդրեմ, վերջին 4 օրերու դոնական ծրագրին, ավարտական դոնական ծրագրին, 5-7 հունիս 30-ին մինչև գիրակի հուլիս 3, չէ՞։ Այո, խնդրեմ։ Ուրեմն մեր օրինական, ասենք, official փացումը 5-7 ամսուն 30-ին է, ժամը 4-ին գեսգիշեր։ Օրերուն ժամերը գուրամ, վերջը մանրամասն դերակատարները գուրամ, ուրբաթ նույն ձևով 4-ին մինչև գեսգիշեր, շաբաթ առավոտյան ժամը 8-ին մինչև գեսգիշեր, գիրակի նորեն առավոտյան 8-ին մինչև գեսգիշեր։ Ուրեմն ամեն օր ունենք տարբեր հայտակիներ, տարբեր երկիչներ, որ մեզի բիդրամցեն իրենց տաղանդը։ Ամենակարևորներեն ասեմ, որ մեր ժողովուրդը ընդհանրապես վերջին 2 շաբթվա ընթացքին միան հարցումը հրավարտուն երբ է, ունենք 2 օր հրավարտուներ, առաջինը 5-7 իր գուն ժամի նուգեսին, իսկ երկրորդը գիրագի իր գուն ժամը 8:45-ից։ Ուրեմն առաջին օրը Միտքերնիտ բահեցեք, առաջին օրը 5-7 ժամի նուգեսին, գիրագի քիշեր 8:45։ Ուրեմն հատկանշան է, որ մենք ընդհանրապես նորեն ավանդական դարձած մեր փացումը գեգադարվի Կարնիկ Սարգսյան եւ հրավարտուն, անշուշտ ամեն օր ունենք դարբեր երկիշներ, գնամ մեր վեբսայթի հետալ այցելել իրենց սիրած երկիշին օրը երբ է եւ այլն, բոլոր հայտակիրը ունենք։ Բոլորին կսիրեն, 4 օր հոմբի դիլան բոլորն ալ։ Գասկա չի գա, իսկ գլխավորապար վերջին օրվա փակման հանդիսությունը, որ աստարի 6:30-ին պիտի սկսի, եւ շատ մի խնդրենք մեր ժողովուրդին, որ 6:30-ին դաշտը ըլլան նստած, որը բավական գլխավոր հայտակիր ունենք, անակնկալ է, շատ չեմ գնալսել, առաջին անգամ լավ բիդնենք, դաշտի սակավորումը իսկապես գբարդիկ մեր սկավորյան աշխարհանք, սկավորյան գազմին, որ այս օրվին արդեն դաշտն են այդ ծերային աշխարհանքը պատրաստել եւ այդ մեկն անակնկալ թողմանալ, առանց անակնկալի չեմ զերսել ինչ է, շատ լավ, բայց կխնդրենք, որ ժամը 6:30-ին հարկեն եւ դաշտը լան, որպեսի բոլորնից միաստապար վայլենք ամիսներով դարված աշխարհանքը, որ հոմբի դրամսվի մեզի։ Ուրեմն այդ օրը 8:45 ինչու գսենք, որովհետև Հարութ Պամբուկյանը պիտի խանդավարե դաշտի մեջը, հրավարություն պիտի տեղի ունենա, անգեց երկը Հարութը պիտի փագե մեր ֆեստիվալը, այսինքն ժամը 11-ին երկը, Հարութ 2 անգամ պիտի երկե, այո, կիրեմ զարմացած գնայես գրինձի, չէ, զարմացած չէ, զարմացած էսելով, որ ընդհանրապես մենք առանց այսպիսի բաներ չենք գներ, բայց
Այս տարի անստախումը որոշեց այսպեսի բան մարամսել մեր ժողովրդին։ Հետևաբար ես կգնամ մտածել, հետևցնել, որ արդեն որոշ անակնկալներում մասին ես ալ չեմ ուզեր հարցնել, թող մնա անակնկալ, թող բոլորս վայելենք այդ անակնկալը ինչպես որ է, բայց արդեն որոշ նորություններու նշմարները սկացինք։ Եվ բնականաբար դարվեդարի ամեն ինչ պիտի փոխվեր, բնականաբար ամեն տարի նորություններ պիտի հրամցվեին և գենտացնեն, որ այս տարի կան որոշ նորություններ, դարբերություններ, ըլլա այդ մեկը ուրեմն երաժշտական ծրագրի մեջ, ըլլա այդ մեկը թաշտային ծրագրի մեջ, եթե նորություններ կան, որոնց մասին վերաբահություն չունենք որպես անակնկալներ, խնդրեմ, ներկայացնեք մեր հարկելի ծիտողները։ Գլխավոր նորությունը այս տարի, եւ ուրախ ենք ասելու, հեքիաթն է կանչում Tadıra kumpane, garzem theatrical, musical, yere kanıru hamare. Yevren jam dramatrazı şapadora, jamı yortugesin yete çemskal, gam yorten yortuges. Şap bir kentek mer jovurte nerga ket nevi. Marvan yere kanıru, gorup iren samare. Kirek menk mişke porseng darper norutuner, yere kanıru haydakiner. Bayt asi şad harmar pamne vur yere kanır arten irenk guzen Tidel. Եվ հուսամ որ մեծ ծով ներգայացնին եւ գվայլեն աս ներգայացումը։ Եվ վստահաբար իրենց այդ գդանին այդ ներգայացման բատկամները։ Բատկամները։ Ադոլ Գոխին ասեմ որ գրբատներու բարակային բավական նորություններ ունենք, նոր գրբատներ ունենք, նյուները չեն, ուրախ եմ ասել որ գնալա որ հարեն 50-ը նոր թեմքեր են։ Գիտեք, Նավասարդյանը այս 3 իրգուն անց մեկավ գրբակ վերցուց, Մենք ամենից ասենք որ ուրդեն լսած է։ Ոչ հայ է։ Օդար է եւ գրբակ վերցուց։ Եւ հավանաբար հետաքրքրական ինչ որ ունի ներգայացում։ Դայցեք մենք արալ գտնենք արի դեգություն անշուշտ ինչ որ հարմար է հոմենի հայության ընդանեգան գրբակներին։ Անգասկաց, անգասկաց։ Ադի ժողովուրդը թող հանգիստ միտքերնի։ Անգասկաց։ Բայց եւ ամբես Այս տարի երկու նորություն տեխնոլոգի վրա, որ վերաբահություն չունենք եւ գուզենք հադարել։ Խնդրեմ։ Ուրեմն այս տարի մենք live streaming մենենք։ Live streaming։ Live streaming, you mean live streaming։ Live streaming, այո։ Այսինքն 4 օրերը։ 4 օրերը հադուկ հայդակիրներ, օրինակ ֆեստիվալեն, հավանաբար երկիշներ են, խաղեր են, Ասպես ասած, we're going to be live every day and anywhere in the world. And anywhere in the world you can watch. If it is live streaming. Գնաստի դել աշխարի 4 կոմը, ո՞ւ եմ device-ով։ Ուրեմն ասիկա հաճոցնելը գբալին։ Այսինքն mobile device-ներ նա։ Mobile device, tablets, smartphones, PC, Mac, PC, Mac, desktop, laptop, հետաքրքրական է, որովհետև նոր սերունդի Աս technological advancer մենք գոկտակորզենք մեր հոմենտմենի կարողջական աշխատանքին։ Այսպիսի պամը 3-4 տարա չրազեինք, անգես վերջը գեցանք, որև մենք ալ չեինք գիրև, ուրախ ենք, որ այս տարի հովանավորներ ունինք, և իրենք դրամատեցին մեր աս կորզիքները, և բիրի 4 օր լայվ բիրելանք։ Այսինքն, Ես ինչ որ կհասկանամ, վստահ եմ որ ճիշտ հասկացա, մեր հարազատները գտնան իրենց հարազատներուն Լիբանանի մեջ, Հայաստանի մեջ, Ավստրալիայի մեջ, Եվրոպայի մեջ, ուր որ են, դեգացնել, որ այսինչ օրերը, այսինչ ժամերուն դիտեցեք եւ գրնալալ մեր երեխան դեսնեք, գրնալալ մեզ դեսնեք, չէ՞։ Հերակրական է, ես մորցա ասելու, որ այս տարի նորությունները մեկը Ավստրալիայի Արարատ մասնաճյուղը հոս է։ Ավստրալիայի եւ մի մասնակցի Արարատ մասնաճյուղը հոս է եւ մի մասնակ արդեն կմասնակցի մեր մարզախայրուն Ավստրալիան եկազեն ուրեմն արդեն 2 օր է միան մեր գաբերով իմեյլներ եւ մեսեջներով որ հաջեցեք վստահ հլակ որ մեր խաղերը լայվ որպես Ավստրալիան դիտեն իրենց ասին հերակրական է գիտեք բանջները որ գուքան կամ ռիքվեստները որ գուքան մենք հարցունինք, պիտի փորձենք գրծածին շատ բոլորին կուացնել։ Գիտեք, 4 օրվա ընթացքին բասկետբոլ, սոկեր, տենիս, տեբլ տենիս, լոգ,
track and field, track and field, jadrag, ամենը ֆեստիվալ գերբատներ եւ այլն, ասենք ամենը կավերնելը Թյուրին փամը չէ, բայց we get it. Երկար ծերունդին վստահեցեք, they'll take care of it. Վստահենք, նորություններով բարակային ասեմ, որ live streaming-ն անտին Ավստրալիան բանե, ուրեմն երկրորդ անակնկալ հարցը որ գա, դարիներու ընթացքի մեր վերջին երկու խաղերը Championship Games աղջիկանց եւ դրած, ուրեմն այս տարի որպեսի անախորժ իրավիճակի մեջ չգտնվինք, մդա չմդա եւ այլն, peer review դնենք. On a mobile device. On any device you have. Pay-per-view. Այո. Այնպես որ մարդիկ կրնան թաշտին որևէ դեղ եղած միջոցին, թեգուզ եթե ֆեստիվալի են, թեգուզ եթե դուրն են այդ երեկոյան, կրնան դիտել այդ խաղերը, բայց կենտրացնեմ, որ այդ օրը որևէ մեկ իրավունք չունի դոնը մնալու և փաց թողելու այդ դոնական մթնոլորտը և դրամատրությունը. Համենայն թեպս մեր զրույցը դագավին չէ վերջացած, մնացեք մեզի հետ, Կովասներին հետ կվերածանանք. Վերադարձան քարքելի բարեկամներ եւ Սամիեր վերջին հատվածն եւ մենք կխոսենք Կեղբայր Սակո Գարաբեդյանին հետ, անց որուն հանդեպ կամ որուն հետ ունինք միացյալ սեր հարկանք,
եւ իր նման հայրավոր եղբայրներու եւ քույրերու հետ միանալու համար, որ նվիրված են իրենց ազգին, ինչպես որ ցեզ մեջ շատեր նույնպես։ Եվ այսօր մեր գլխավոր թեման, ինչպես ամեն դարի նույն այս եղանակին, Նավասարդյան խաղերն են։ Նավասարդյան խաղերը այդ անուն են շատ ավելի մեծ են եւ շատ ավելի անթին գերտան։ Ընդհանրապես ես նույնիսկ կգրնայեմ, որ խաղեր չեն, այլ պատկամներ են, այլ նվիրում է, այլ պատմություն է, այլ նվիրում հանցնարություն թեպի աբական, ոչ թե թեպի այսօրը կամ անցյալը։ Ճիշտ եմ, եղբայր Սակո։ Շատ ճիշտ ես, Մարուկ, այսինքն մենք մեր կորզը մի շարունակենք, մեր պատկամները մի փոխանցենք եւ կշարունակենք։ Մենք զոհված ենք մեր ազգին, զոհված ենք մեր միության եւ ինչպես քիչարջեսի երկու տարի են վիդիլա հարամյակ։ Այո։ Եվ հարամյակի պանով բիրունենանք մեր համահոմենական բանակումը Հայաստանի մեջ։ Բարձ է, ուրիշ ուր գրնարել լավ։ Այսին, գրեք, հոմենետմենը մանավան ինձի և մեր ժողովրդին հադուկ դեղ ունի։ Այսօր դարպեր օդար ապերու մեջ, և որ հոմենետմեն գսես, հայ ես գսեն։ Հավադացեք ասոր, հոմենետմեն ասես, հայ ես գսեն։ Ադոր գողքին ես եթե թյուլ դաս, բարձավես կուզեմ, մեջ շնորհակալություն հայտնել մեր բոլոր հովանավորներուն, որ 41 տարի է ոչ մեկ ջիկ խնայած են, ոչ մեկ թիմում մեզի մերժած են և մեզի թիկուկ կանգնած են, որ մենք մեր կորզը առաջ տանինք։ Մեր բոլոր հովանավորներուն, բադվոն ախակահներուն, մեր համագիրներուն, մեր վոլանտիր աշխատողներուն, մեր անդամներուն, որ ամեն պլման դարին գուկան գաշխանին և ոչ մեկ ագենգալություն։ Եվ իրենց կբարնիք մենք այս հաջողությունները, իսկապես իրենց կբարնիք։ Եթե իրենք չլան մեր գրնակը, մենք ես թուն վարչական եղեր ենք, բաշտոնի վրա եղեր ենք, անիմաստ է, հավատացեք անիմաստ է։ Եթե իրենք չկան և իսկապես, եվ որ գուկակ մեր գետոնը, վստահ եմ դեսած ես, Նավասարդյանի ընթացքին կամ Քահամի ընթացքին մեղուի պետագի պես ամեն մարդ եկած է, անիգը վերցն է շաբիկներ, անիգը վերցն է պաժակներ, անիգը վերցն է կնտատներ և այլն դատնուվրարություն, անշուշտ գազմագերված դատնուվրարություն։ Երուզեր։ Երուզեր, պետք ասան գնենք, պետք անան գնենք, նոր քաղաքներ իսկապես կբարնենք մեր համագիրներուն։ Եղբայր Սակո, ես չեմ ուզեր ձեր և ձեր աշխատագիցներուն իհարկե համեստությունը վիրավորել, ճիշտ է, բոլոր հովանավորներու աշխատանքը և նվիրումը, հանցնարությունը հարգելի է, ես ալ կմիանամ ձեզի շնորհակալություն հայտնելու, բայց նաև շնորհակալություն և հարգանք ունիմ բոլոր անոնց, որոնք 40 չէ, այլ 100 տարի է մոտավորապես նվիրված են Հոմենետմենին, և Հոմենետմենը քիչ առաջ շատ կեղեցիկ էր այդ միտքը, որ երբ որ Հոմենետմեն գսես, հայ ես գսեմ, որովհետև Հոմենետմենը սահմանված չէ որոշ խմբակցության մեջ, սահմանված չէ որոշ հատվածի մեջ, Հոմենետմենը կպատկանի բոլորին, անոնք լան Հոմենետմենական, թե ոչ, և փաստը քիչ առաջ մենք տեսանք, խոսեցանք այդ մասին, և բոլոր այդ շնորհակալություններու շարքին, որոն ես կմիանամ, իհարկե, բայց նաև թույլ տվեք, որ հատուկ շնորհակալություն հայտնեմ նաև ձեր անունով, իմ անունով, մեր բոլոր ծնողներուն, բոլոր անոնց, որոնք իրենց զավակները գվստահին, 4 տարեկան, 5 տարեկան զավակները, գագուղ թատիկները գվստահին Հոմենետմենի և Հոմենետմենի առաքելության։ Եվ բնականաբար այդ բոլորին դեսակ մը կարելի է ասել, որ բսակատրությունն է, որ դեղի կունենա Նավասարդյան խաղերու այս դոնական ավարդական շաբթվան ընթացքին։ Եվ ես կհավատամ, որ գիրագի քիշեր ամեն ինչ կվերջանա, հազիվ 2 շաբթի քիչ մտուք ձեզ գրնակ գտնել, 3 շաբթի կսկսի հաջորդ տարվան աշխատանքը։ Մենք ունինք նվազքան 1 րոպե, եղբայր Սակո, և ես պիտի խնդրեմ, որ ազատս կաք մեր հայրենագիցներուն հետ, ասեք այն, ինչ որ ուզեք ասել։ Մենք արդեն 41-րդ ես սկսած ենք, բարձ է, արդեն կալդարվա հայդակիները սկսած են, ես միան գոչ կուղեմ մեր ժողովրդին, որ իսկավես կան վայլեն Հոմենետմենը, վայլեն 41-րդ Նավասարդյան մարզախաղերը, վայլեն իրենց
թորնիկները, զավակները, թրացին երեխան, իսկավես հմարդանք է օդար ափերու մեջ ասպիսի գազմանկերությունը, ասպիսի աշխարհը, ասպիսի պատկամը, որով ամեն ինչ կրենք ինչերը գանցնենք մենք իբր հայ։ Եվ գոչ կուղեմ մեր բոլորին, եւ նորեն շրջաճուն շատ դեղիներ ձնողներուն ես մորցա, որով իրենք գզողվին մեզմը ավելի իրենց երեխաները բերելու։ Եվ այսպիսով կենտացրեմ, որ պատկամը անգամ եւս փոխանցված կլա, պատկամը անգամ եւս հստակ դարձած կլա եւ ծրագրի ավարտին իհարկե մեծ շնորհակալություն հոմենտմենին, հաճույք շնորհակալություն եղբայր Սակոյին, որ այստեղ էր թեև շաբիգս մորցած էր բերել այսօր։ Շաբիգի գրասնի մի վախ։ Այնուամենայնիվ, ծրագրի ավարտին ինչպես միշտ բարին ընցես, բայց նաև այսօր հիշեց մանկական։ Լավ դիեցեք շաբիգի պիտ փոխանցվի։ Բարձրացիր, բարձրացուր։ Գանխահայց շնորհակալություն նաև շաբիգիս համար այսօր գվերչանա, բայց մեր երթը ցեզի հետ ոչ, մենք կհանդիպենք։